ուզում քաղաքականացնեմ Թուրքիայից Թուրքիի հետ Թուրքը մեր դարավոր թշնամինը ապացույց է այս ուշակոթորն ապացույց եւ ընդհանրապես մեր ապրած տարիներին ինչքան լսել ենք մենք ստեղ մարդիկ կանգնած համարա մեր ծնողները այդ ցեղասպանության ժամանակ են ծնվել հասկանում եք բայց փաստացի մենք չկարողացանք դաս քաղել մեր սխալներից պատմականորեն Եսօր նույն սխալները կրկնում ենք, որը շատ վատ կանադարնա ապագա մեր ապագա սերնդի, մեր երկերի, մեր պետության, մեր պետականության վրա։ Ալիևը հոխորտում է Զանգեզուրի մասին։ Ալիևը ես երկրապան վարչությունը հայտարարություն արել, այդ խորտալի հետ կապված, դրա համար մենք պետք է համախմբված լինենք, միշտ պատրաստ լինենք, միշտ կանգուն լինենք, այսօր ինչքան կարող բանակը հզորացնենք։ Երկրապան այսօր կանգնած է բանակի Կողքի երկրապան մինչև այսօր սահմաներում է, պատերազմի սկզբից մինչև այսօր հեպտեմբերի 27-ից մինչև հիմա սահմաներում է։ Լսեք, սահմաներում կրակոց պիտի միշտ էլ հնչի, բայց մենք պիտի պատրաստ լինենք կրակոցի։ Պատրաստ ենք։ Պատրաստ, եթե չլինենք, շատ վատ կլինի։ Մենք պիտի հզորանանք, մեր բանակը